Ռեմի Մյուրեը դիբաբայի ոսրեների ֆերմայի հիմնադիրում սեփականատերն է։ Ի տարբերություն մարգարտախեցիների, այս տեսակի ոսրեները նաև բնակվում են Պարսից ծոցի տակ ջրերում։ Պատճառը ջրի ցածր ջերմաստիճանն է։ Ռեմին իր ընկերությունը հիմնել է Ֆուջայրայում 2 տարի առաջ, այն հույսով, որ իրեն կհաջողվի զբաղվել ոսրեների վաճառքով։ Պարսից ծոցի կլիմայական պայմանները բարենպաստ են ոսրեների համար, քանի որ դրանք ավելի արագ են աճում տաք ջրերում, պատմում է Ռեմին։ Գյորգի Դանիլովը Fairmont Fujairayum գտնվող Copper Lobster ռեստորանի շեֆ խոհարարն է։ Ես միշտ այն կարծիքին եմ, ասում է Գյորգին, որ լավագույն ոսրեները աճում եւ ներկրվում են Ֆրանսիայից եւ Եվրոպայից, բայց պետք է ընդունեմ, որ սխալվում եմ։ Մուրեի խոսքերով դիբաբեի ընկերությունը ամսական 20,000 ոսրե արտահանող միակ ընկերությունն է մերձավոր արևելքում։